Շատերն են լսել, նույնիսկ ժողովուրդն է լսել, երբեմն նույնիսկ գյուղերում մարդկանց է հանդիպում, լսել են խազերի մասին։ Երևի միջև այսօր շատ է խոսվել, ուղղակի մարդկանց ականջի ոնց որ ասում են, հասել է, որ մենք ունենք մի խորհրդավոր նշաններ, բայց շատերը չգիտեն ինչ են խազերը։ Ուրեմն խազերը, ինչպես այսօր գիտենք նոտաները, որ գրանցվում է երաժշտություն, խազերը միջնադարում 1000 տարի առաջ և հետո երաժշտական նշաններ էին, հատուկ ձևի նշաններ էին, որոնցով գրանցվում էր երաժշտությունը, գրանցում էին երգերը, այսինքն այդ նշանները դնում էին բառերի վրա և երգիչը այդ նշաններով երգում էր երգը։ Դրանք վերաբերում են հիմնականում, այսինքն մեծամասամբ եկեղեցական երգերին։ Հազար 1500 տարի առաջ մենք ունեցանք գիրք, Մեսրոպ Մաշտոցարեց գրելի գյուտը, թարգմանվեցին Աստվածաշունչը, եկեղեցական ծիսակարգը ձևավորվեց, ինչպես այսօր պատարագն ենք լսում, գնում ենք եկեղեցի, և ահա ստեղծվեցին շարականներ, երգեր, որ պետք է երգեին եկեղեցում։ Միջանկյալ ասեմ, որ այդ երգերի եղանակները վերցվեցին նախաքրիստոնեական շրջանի երաժշտությունից, հեթարոսական երաժշտությունից, դա նաև գրանցված է Մատյաններում և ասված է այդպես, որ այդպես է, այսինքն դա մեր հին երաժշտություններ, հազարամյակների երաժշտություններ, և երգում էին անգիր, մինչև դրերը շատ հետաքրքիր է իմանալ, Հայաստանում ծեսը տարում էր հունարեն և ասորերեն լեզուներով, 100 տարի այդպես էր, այսինքն եթե Մեսրոպ Մաշտոցը գիրը չբերեր, մեր երաժշտությունները երկար ժամանակ ազգային երաժշտությունը չէր ընչելու եկեղեցում։ Ինչ կարիք կար խազավորվելու, կարող էին երկար ուրեմն անգիր երգել, պատճառն ինչ էր, կարող են տարբեր պատճառներ լինել, եթե չնշանագրվի այդ երաժշտությունը, ոնց որ ասում են չնոտագրվի, կարող է աղավաղվել, 100 տարի կարող են երգել, 200 տարի երգել, գիտեք ընդամենը մենք տեսնում ենք 10-20 տարում երգում են մի երգ, և ընդամենը 20 տարի հետո մեր մեծերն ասում են, այս երգը սենց չէր ախր տունեն գլխելը, մի քիչ ուրիշ ձև եք երգում։ Հիմա դուք պատկերացրեք 200 տարի, 300 տարի, 400 տարի, և սկսվեցին ուրեմն այդ նշաններով, խազերով, ոնց որ ասած, փոխաբերական ասած, նոտագրվել մեր երգերը։ Գնալով բարդացան այդ խազերը, այսինքն գնալով ավելի մանրամասն են սկսեցին նոտագրել, սկզբից դնում էին պարզ նշաններ, որ ցույց տային, ասենք մոտավորապես կարող ես իմանալ ինչպես երգել, եթե անգիր հիշում ես, քեզ ուղղություն է տալիս, որ չմոռանաս, չսխալվես, հետագայում ավելի մանրամասն նոտագրվեց, բացի այդ կային տաղեր, որոնք բարդ երգեր են, դանդաղ, երկար, ավելի զարդերով, և պետք էր այդ զարդերն էլ նոտագրվել, եկան ավելի բարդ խազեր, որոնք նաև զարդերն են նոտագրում, և 12-րդ դարում արդեն խազարվեստը հասավ իր բարձրունքին, դրանից հետո 12-րդ, 14-րդ դար, դեռևս կային, ստեղծվեցին դպրոցներ, Կիլիկիայում, Արևելյան Հայաստանում հարյուրավոր մատյաններ խազավորված են, և ահա մոտ ասենք 500 տարի առաջ, առաջմանից սկսած, այսինքն սկսեց աշճանաբար այդ խազերը, ուրեմն խազերի գիտությունը աշճանաբար սկսեց թուլանալ։ Մոտ 300-200 տարի առաջ, ասենք այդպես եմ ասում, որ դարերով ժողովրդեր շփոթի, դեռ կարդացողներ եղել են, դեռ եղել են հատուկենտ մարդիկ, որոնք կարողացել են խազերը հասկանալ, բայց արդեն Կոմիտասից առաջ, երբ որ ուրեմն ծնվեց Կոմիտասը, այդպես ասենք արդեն մոռացված էր։ Ինչու կորավ, դա երևի տարբեր պատճառներ կա, ուծե քաղաքական իհարկե, որ մենք եղել ենք ծանը ուրեմն քաղաքական պայմաններում, լուծի տակ, օտարի,
պայմաններ չեն եղել, որ այդ դպրոցները ծաղկեն։ Գուցե նաև գաղտնի գիտություն են համարել, ասենք ամեն մեկին չեն ուզեցե սովորեցնեն եւ այդպես massական բան չէր, եւ նաև դրա համար որ դժվար էր, որովհետեւ խազերը իմանալու համար սովորելու երաշցություն նախ պետք էր սովորել, ուրեմն քերականություն, հետո առոգանության արվեստը, հետո նաև ուրիշ արվեստեր, արտասանել իմանալ, նախ խոսել իմանալ, ճիշտ խոսել իմանալ, ճիշտ առոգանել, արտասանել, ճարտասանել իմանալ, հետո ասերգել իմանալ եւ մի խոսքով կորավ։ Տարածված խոսք ասել, խազերի բանալին կորավ։ Կոմիտասը սկսեց զբաղվել խազերի վերծանությամբ։ Նա 20 տարի աշխատեց այդ խնդրի վրա, 20 տարի ուսումնասիրեց հազարավոր ձեռագրեր եւ 1910 թվականին հայտարարեց, որ գտել է խազերի պարզ բանալին, այսինքն բանալին պարզ խազերի, եւ նույնիսկ կարդում է պարզ խազերը։ Երբ ես ուսումնասիրում էի Կոմիտասի դիվանը, Կոմիտասի ձեռագրերը, անտիպ ձեռագրերը, այնտեղ ես հանդիպեցի նյութերի, որոնք տարբեր տեղեր էին ցրված, եւ իմի բերելով դրանք պարզվեց, որ կորած չի այդ բանալին։ Պարզապես դրանք չեն վերծանվել, իրա ձեռագիրը բարդ է, թե ինչ է, չկա, վերջ չի արվել այդ բանը։ Եվ կան ուրեմն այս բազմաթիվ ձեռագրեր խազերի մասին, որոնք մինչև այսօր հրատարակված չէին, եւ նույնիսկ կան ուրեմն edge-ը, որտեղ ներկայացնում է Կոմիտասը խազերի բանալին գրված, ահա բանալին սա է, այսպես, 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 եւ նույնիսկ իր ձեռքով վերծանած շարական արդեն խազերից, այսինքն շարականը խազերից վերծանած։ Խոսենք մի քիչ խազերի բովանդակության մասին։ Երբ սկսել են ուրեմն կետադրել, սկզբից չէին կետադրում, այսինքն ուղակի գրվում էր ծերագրերով բառերը, բայց մենք ունենք շատ հին պատառիկներ հասած պատրաստարանում, որտեղ կան արդեն կետադրության նշաններ՝ միջակետ, ստորակետ, վերջակետ, շեշտ եւ այլն։ Արդեն Կոմիտասը ինքը դրանք խազեր է համարում, որովհետեւ այն ժամանակ այդ նշանները, որ մենք այսօր օգտագործում ենք, օրինակ շեշտը, ստորակետը, միջակետը, դրանք երաշտական, այսպես կարելի ասել, նշանների։ Ինչու՞, որովհետև կարդալու համար էին, թե որտեղ ձայնը բարձրանա, որտեղ իջնի, որտեղ մնա։ Օրինակ միջակետը միջին ձայնն է, միջին, ստորակետը ցածն է, էլի մի կետով էր դրվում, հետո տակից գիծ դրեցին, որ ճշտան ձայնն է, իսկ վերի ձայնը դրվում էր մի կետով վերև, գծից վերև, մի գծից վերև։ Հիմա վերջակետը, վերնակետը մի հատ էլ կետ դրին, որ ճշտա դա վերևի ձայնն է։ Եվ դրանով կարդում էին ուրեմն Սուրբ Գիրքը առոգանության այդ նշաններով։ Այդ նշանները արդեն համարվում են խազեր, որովհետև արդեն իրա մեջ ելևէջ ունի երաշտական։ Նույնիսկ այսօր դպրոցականները, եթե կարդում են, ասենք ասում են բացակաչական նշան կա, չէ՞, դասատուն, օգտագործիր, չէ՞, ասա, Արամ, ուր ես գնում, չէ՞, արդեն ինքը ոնց է լասի, այնտեղ երաշտական ելևէջ կա։ Եվ ահա այս նշանները գնալով շատացան, որովհետև պետք էր ճոխ կարդալ։ Ես օրինակ բերեցի, որ կա երգի եւ խոսքի միջին տեսակը, դա կոչվում է ասերք։ Դա ոչ երգ է, ոչ խոսք է։ Որպեսզի հասկանանք ինչ է դա, մի պարզ օրինակ բերեմ։ Խոսքը եւ երգը գրեթե նույն բանն է իր հիմքում, նույն երևույթն է։ Ուղղակի խոսքը շատ արագ է, երգը դանդաղ է։ Օրինակ բերեմ, ասենք երգը Անտունին, չի ասում է «Սիրտս նման էր, այն փլաստներ, կոտրեր կերաններ, խախտերը սներ» եւ այլն, չէ՞։ Եթե մենք սա խոսելով ասենք, ասեր «Սիրտս նման էր, այն փլաստներ, կոտրեր կերաններ, խախտերը սներ»։ Բայց երգը միշտ այնպեսի խոսքի արտահայտություն է, արտասանության զգացմունքի, որ շատ խիտ է, շատ մեծ իր մեջ էներգիա է պարունակում։ Եվ կար սկզբունք։ Սկզբունքը այն էր, որ սովորում էին, իմանում էին նշանի զորությունը, այսինքն շեշտը ինչ զորություն ունի, ստորակետը, միջակետը, տեսակները,
Այսինքն սրա զորությունը ինչ հնարավորություններ ունի եւ իրենք նոր շեշտադրում էին ըստ որովհետեւ նույն նախադասությունը մեկը կարող է ուրիշ կերպ կարդալ, մի ուրիշը կարող է ուրիշ կերպ կարդալ եւ տարբեր կարդալուց նույնիսկ միտքը կարող է ուրիշ ձեւ հասկացվել։ Նույնիսկ կարող ես հարց տալ, որ հիասթափության նման լինի, օրինակ մենք այսօր ավետարանում երբ որ ասում ենք ինչու երկնչեցիր կամ Քրիստոս եւ ջրի մեջ ընկղվում է առաքյալը, չէ՞, հարց, բայց ես ծրագրերում նայեցի, այնտեղ հարցական նշան չի, հիասթափական նշան է, այսինքն ցավով է ասում, այնտեղ դրված է երկարի նշան դեպի ներքև, ասում ոնց որ ասի ինչու երկնչեցիր, ցավը զգա դրա համար։ Հիմա այնպես է եղել, որ կարծեք որ սովորացնում են երեխաներին դպրոցում, օրենքներ են տալիս, չէ՞, դա նոր ժամանակների բան է եւ ասում են, որ այսինչ դեպքում է, ուրեմն միայն ստորակետը դրում, այսինչ դեպքում գիտեք, իբր կանոնակարգել են, բայց եթե նայեք մեր մեծ բանաստեղծներին եւ արձակագիրներին, նրանք այդ կանոններին այդպես չեն հետեւում, որովհետեւ չեն կարող գրել իրենց ուզածը։ Գրիգոր Նարեկացու Մատյան ողբերգությունը տարբեր ձեռագրերով պահպանված է մի հարուստ շեշտադրությամբ, կետադրությամբ, տարբեր տեսակի շեշտերով, երկարներով, բացական եւ այլ նշաններով, հա, երբ որ համեմատում ես մեր այսօրվա ուրեմն այս որ տպագրեցին Նարեկացին, ես դա կարող եմ համարել կիսած տպագրություն, որքան տպագրել են, որովհետեւ այնտեղ բաց են թողել, ուրեմն բնօրինակ այդ օրինակների ձեռագրերի շեշտադրությունն ու կետադրությունը եւ վերցված դրված է այնպես, ինչպես այսօրվա օրենքներով, լավ, նույնիսկ այնպիսի բան, որ ինքը այնտեղ ասենք այդ բառից հետո է Գրիգոր Նարեկացին անջատել, այստեղ ուրիշ տեղ է անջատված, որ սենց էլ միտք կլինի, նենց էլ, բայց երբ այնտեղ անջատես, ուրիշ միտք է դուրս գալիս։ Գանք այսպիսի մի հարցի, խազերը նշանակությունն է ստանում որևէ ձայնեղանակում, ուրիշ ձայնեղանակում, այսինքն ձայնեղանակը դա լադն է, ուրիշ լադում ինքը ուրիշ նշանակություն է ստանում, մենք ունեինք ուրեմն տարբեր ձայնեղանակներ, տարբեր, որոնք տարբեր ելևէջներ են արտահայտում, եւ ահա պետք է ասեմ մի հետարքիր բան, որ մեր ժողովրդական եւ եկեղեցական, եթե այդ լադերը վերցնենք, մի զարմանալի բան է Հայաստանից բացի, գիտեք, եթե մեկը վիճի, պիտի ասենք բերեք ցույց տվեք, չկա այդպիսի բան Հայաստանից բացի, չկա մի երկիր, որը բոլոր այդ հինգ խաղացությունների եւ նաեւ ուրիշ երկրների բոլոր լադերը ունենա իր մեջ։ Մենք ունենք օրինակ չինական եւ այդ մոնղոլոիդ կամ բավար երկրը երկում են պենտատոնիկ լադով, մենք դա ունենք, պենտատոնիկան գիտեք որն է, հինգ հնչյունով որ երկում են բաց թողած, օրինակ դառնան այ համ ժողովրդին տա, պենտատոնիկա է, արևելքի լադն էլ ունենք, ասենք նա, չէ, եւ այլն, այնտեղ հլա արևելքում մեր նիստիկ շարևելք ավելի զարդարուն են երկում այդ լադով, մեզ մոտ պարզ է, ունենք դեպի Եվրոպա գնացող ասենք ամպելածուն չի գալի շողեր ճան, եւ էլի կարող եմ շարունակել, որ այդքան բազմազան է, բայց դա ոչ թե ազդեցություն եմ ես կարծում, որ դա վերցված է այստեղից այնտեղից, այլ դա հենց այն մեր, մենք ունենք այդ լադերից ամենամաքուր երկերը, ամենավճիտ, անաղարտ, ամենամեծ արամյան երաժշտության, որ ասում են այդ երկերը, եւ որ այդ նույն երկերի նույնիսկ այդ տեսակները, եթե ուրիշ տեղ նայեք, ոնց որ ասեցի, արևելյան լադը ավելի փոփոխված, ավելի զարդարուն, մուղամացված կարող եք հանդիպել, դա երևի պատահական չի, որ հնդեվրոպական լեզվի մայր հայրենիքը այսօր տեղադրում են հայկական լեռնաշխարում, բայց լեզու ասելով, երբ որ լեզվի մասին խոսում են, հնդեվրոպական լեզվի հայրենիքը, որտեղից որ առաջացել են հնդեվրոպական լեզուները, նաև պետք է խոսել երաշտական լեզվի մասին, եւ պատահական չի այս փաստը։ Գալով այս հարցին, որ ասեցի լադերին, ասեմ նաև, որ մենք պահպանել ենք հունական երաժշտության նմուշներին մեր խազերով եւ հայատար մեր գրիչները միջնադարում գրառել են հունական երգերը եւ պահպանել, այսօր հույները ասենք չունեն, դա
Եվ իրենք էլ ունեն գրանցված իրենց նշաններով, բայց դեռ լրիվ չի կարդացվում։ Եվ ահա այստեղ միջազգային նշանակությունն է այս հարցը, որովհետև մեր պահպանած մենք կարող ենք կարդալ այդ հունական երգերը, եւ Հունաստանը կարող է, ուրեմն հունները կարող են նրան իրենց հին երգերը անաղարտ ձևով, որովհետև դրանք գրանցված են հայկական խազերով, մեր խազերով, որոնք պարզը, այսպես ասեցի, արդեն կարդացվում են։ Կոմիտասը որքան զբաղվել է երաժշտությամբ, երևի այդքան էլ լեզվով է զբաղվել, հայերենի լեզվի արտասանությամբ։ Հա, ունի գրած հոդվածներ, մտքեր եւ այլն, օրենքներ, նույնիսկ օրենքներ շատ հետաքրքիր, աղաչապությամբ, առոգանությամբ, եւ արդեն նա այնպես գիտեր մեր յուղերի, մեր շրջանների ելևէջները, այդ հարստությունը հոգու, որ ցայլով կարողանում էր տարբերել, եւ Պոլիսում երգչախումբը հավաքված էր եւ այնպես մի քիչ չարաճճություն կար չենթարկվելու, այս չակերտավոր ասեմ, այնտեղ անմիջապես կախարդվում են, մտածում են կարծես մի կախարդ լինի իրենց առաջ, երբ Կոմիտասը ասում է ասա «Ա» ցայնը ստուգելու եւ ասում է «Նստի, Վանեցու լաջ», կամ ասում է ասա «Ա» ցայնը անի «Դու մշեցի ես, մշեցու լաջ ես»։ Այսինքն ցայնով կարողանում են իմանալ, թե որտեղացի է արմատը, այդ երանգը որտեղինն է։ Դա շատ բարդ բան է եւ շատ նուրբ բան է, բայց այդտեղ մի ամբողջ աշխարհ է, այնինչ որ մենք ասում ենք մեր բարբարները, մեր հարստությունը, թեկուզ որ ասում են Եվրոխորհրդի հետ կապ չունի, 21-րդ տարի հետ կապ չունի, որքան էլ մարդը զարգանա, որքան էլ ինչ լինի, միշտ հոգու հարստությունը, հոգու ելևէջները, այդ հոգու երկինքը միշտ պիտի մնա ամենաժամանակակիցը։ Դրանք այն բաներն են, որ մոդայի հետ կապ չունեն, դրանք հազարամյակներով ապրում են եւ մնում եւ շարունակվում, եւ բախտավոր է այն ազգը, որ ունեցել է այնպիսի անհատներ, որոնք կարողացել են դա փրկել։ Հիմա ես համար կերկեմ օրինակի համար մի պարս շարական, պարս խազերով գրանցված շարական, բայց որը շատ ոգեղեն է, ի տարբերություն պահպանված բանավոր շարականի հետ, ավելի հին է ոճը, ավելի նույնիսկ երևում է, որ մեր հին երաժշտության նախաքրիստոնեական արմատներից եկած ոճն է եւ գրեթե ազդեցությունների չի ենթարկված։ Հայրանասկիզ որ վերօրնյալ դես ի դասուց քերով բեից հասկես աղաչես